Աշխարհաքաղաքական կենտրոնների միջամտության մասին մի քիչ սխալ կարծիք ունենք։ Որ իրանք զորքեր չեն ուղարկելու ինչ-որ խնդիրներ լուծելու համար։ Տեսեք, ես կարծում եմ, Սամվել Կարապետյանը մոսկովյան մի շարք շրջանակներում բավականին ընդունված եւ ազդեցիկ գործիչ է եւ այնպես չի, որ նրա ճակատագիրը կարող է բանը չհուզել, հա, մոսկովյան շրջանակներին։ Բայց ես կարծում եմ, որ Մոսկվայում հույս ունեն, որ հայ ժողովուրդը ինքը կլուծի իր հեղինակավոր ներկայացուցիչներից մեկի ազատության հարցը, ի վերջո իր հարցերը։ Հակառակ պարագայում Մոսկվան իր քաղաքացու հարցերը լուծելու ռեսուրսներ ունի։ Բայց իրանք ուզում են մենք մեր Սամվել Կարապետյանի հարցը լուծենք, ոչ թե իրենք Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Սամվել Կարապետյանի։